Սա սուպերմարկետի ինձ նամակ ա գրում եւ ասել, որ ես շոկի մեջ էի, նշանակում է ոչ մի բան չասել։ Իրենք ինձ ուղարկել են այսպիսի տոպրակ ու գիտեք ներսում ինչ ա։ Մի վայրկյան, հեսա ցույց եմ տալիս եւ мы будем в шоке вместе։ Արդեն հասկացաք, չէ, ինչ ա, այն 3D պաղպաղակներ։ Եկեք սա հանեմ ցույց տամ։ Էս են բոլոր համերը, որ ես փորձել եմ, բայց իրանք նորություն ունեն խաղողի համով, իսկ երկրորդը այսպիսի միրգ ա, որ կոչվում է լիչի։ Էս մի բացելու տեղը ո՞րն էր։ Ոյ, շատ, ոյ, շատ անուշ հոտ ա գալիս։ Շատ սենց լավ արտահայտված մալինայի համ ա գալիս, քան խաղողի։ Հետաքրքիր տեքստուրա ունի։ Դա հետաքրքիր տեսք ունի, բայց հոտը էդքան էլ լավը չի։ Տարօրինակ այլանդակ համ ունի, էս մեկի բնութագիրը սենց տանք։ Ինչ որ թթվաշություն կա, խորհուրդ եմ տալիս անպայման փորձել խաղողը եւ իհարկե մանգո։ Չմոռանաք ինձ հետևել ու կոմենտներում էլ գրեք սրանցից որ մեկն եք արդեն փորձել։